Մի հայտնի հրեա գիտնական, որին տարել էին Օսվենցիմ, ու այս մարդը գրել էր, դասատու էր ինքն եղել, դասախոս, ու այս մարդը այդտեղից փրկվել էր մի կերպ, այդ Օսվենցիմից չէին հասցրել գազախցիկ մտցնել, գրել էր մի հատ հետաքրքիր աշխատություն, որը երկու մասից էր բաղկացած, գիտական հոդված էլ էր դրա վրա գրել հետո։ Ինչպես մարդկանց դարձնել բիոկենսաբանական զանգված։ Այսինքն այնքան Ու որ նկարագրում գոյություն էր, ունենաս, էլի ժողովուրդ, անզգա։ նկարագրում էր Օսվենցիմում հրեաների համագործակցությունը, կոլաբորացիան նացիստական նացիզմացիների հետ։ Արա դուք չեք պատկերացնի ինչքան նման էր Հայաստանի ներքին բանի հետ իրավիճակը։ Այսինքն սա մտածված, գիտակցված, Ու ասում է, ուրեմն ինչ էին անում, հաշվարկված։ ուրեմն ասացի վրա բերեմ, էլի, այս օրինակ, ասում է գազախցիկներ, ուրեմն քանի որ նադզիրատելները իրականում դե քիչ են եղել, շատ են եղել բռնվածները այնտեղ համակենտրոնացման ճամբարում սովի մատնված հրեաները, էլի։